Հատուկ խնամքի կարիք ունեցող երեխաները մեր հասարակության լիիրավ անդամներն են, եւ հենց այս գաղափարի գիտակցումն ու տարածումն ընկած երեխաները հանուն երեխաների խորագիրը կրող մանկական բարեգործական ներառական վածքաշավի հիմքում Երևանի քաղաքապետարանի եւ հայ մայրեր հասարակական կազմակերպության համատեղ ջանքերով Երևանյան ամար ԵՌՄՍ միջոցառումների ծրագրի շրջանակում այն անցկացվում է արդեն երկրորդ տարին անընդ մեջ, այս անգամ արդեն երեխաների կողմից ծիրված հաղթանակ զբոսայգում։ Կարծում եմ արդեն տեսնում եք ինչպիսի տրամադրություն է, բալիկները ամբողջ տարին սպասում են այս միջոցառմանը, այս տարի ունենք անհամեմատ շատ մասնակիցներ, հովանավորներ եւ դա հրաշալի է, որովհետեւ այս միջոցառման ամենագլխավոր նպատակը, որ խրախուսենք հավասարությունը, որ հաշմանդամություն ունեցող եւ չունեցող երեխաները բոլորս իրար հավասար են, կարող ենք միասին մասնակցել, միասին նույնիսկ սպորտային միջոցառումների։ Ինչպես եւ նախորդ տարի, ծրագրին միացել են մի շարք կազմակերպություններ, ովքեր պատրաստակամություն են հայտնել հովանավորել բարեգործական վասկաշավը։ Բացի հաշմանդամություն ունեցող երեխաների բուժմանը հատկացվող գումարներից, նրանք նաև կազմակերպել են հյուրասիրություններ, ինչպես նաև երեխաների համար սահմանել հատուկ մրցանակներ։ Շատ լավ է, որ հասարակության մեջ ձևավորվել է նման միջավայր, նման վերաբերմունք հաշմանդամություն ունեցող երեխաների համար։ Եվ հատկապես ուզում եմ շնորհակալություն հայտնել բոլոր այն կազմակերպություններին, հատկապես հայ մայրեր հասարակական կազմակերպությանը, որ նախաձեռնել եւ այս էլ տարիներ շարունակ անցկացնում է այս միջոցառումը։ Պատկաշավը կազմակերպվել է տարիքային երկու խմբերի համար։ 3-ից 7 տարեկան փոխիկների մեջ առաջին հորիզոնականը գրավել է Ալեքսանդր Հարությունյանը, երկրորդ եւ երրորդ հորիզոնականները՝ Մանե Մելիքսեցյանն ու Ռոբերտ Սուքեսյանը։ 8-ից 14 տարեկան խմբում հաղթող է ճանաչվել Գարեգին Մանասյանը։ Երկրորդ եւ երրորդ հորիզոնականները զբաղեցրել են Քրիստինե Մխիթարյանը եւ Տաթևիկ Մեհրաբյանը։ Հաղթողները պարգևատրվել են մեդալներով ու նվերներով, իսկ մասնակից բոլոր փոքրիկ վազորդները ստացել են խորհրդանշական մեդալներ։ Պատկաշավին հետևել է քաղցր հյուրասիրությունն ու ուրախ համերգային ծրագիրը։ Միջոցառումը մեր բալիկների համար մեծ նշանակություն ունի, նրանք թե ոգևորվում են, թե մեծ շնորհակալություն Նարինե Մանուկյանին, ամեն ինչով նա մեզ աջակցում է, թե մեր ծնողներին, թե բալիկներին, մենք անչափ շնորհակալ ենք իրեն։ Միջոցառումը մեր երեխաների համար է, նրանց առողջության եթե դեպ բան չի։ Շատ շնորհակալ ենք բոլորից, բոլոր կազմակերպողներից եւ հուսով ենք միշտ կլինի սա։ Նշենք, որ բարեգործական վասկաշավի ամբողջ հասույթը կուղվի հայ մայրեր հասարակական կազմակերպության շահառու հատուկ կարիքներ ունեցող փոքրիկների վերակագնողական բուժմանը։